ինչպես է փոխվում։ Խաղի մասին։ Խաղը լավ սկսեցին, կարողացան գոլ խփել հաշվի մեջ առաջացնել։ Հետո հրյալ 100%-անոց գոլային պահումը ինչ կարողացանք իրագործել։ Առաջ խաղը քեսի մեջնամասում եղավ մի 5 րոպե։ Հետո հաղարակորդին հաջողվեց այդ 5 րոպեի ընթացքում բեգել խաղի ուրեմն ընթացքը, կարողացավ փաստորեն 2 գնդակ խփել։ Երկրորդ խաղը քեսա բնականաբար յուրաքանչյուր խաղում կախտանակի համար փորձեցինք ուրեմն ավելի լավ սկսել, սակայն նորից պաշտպանության թուլ խաղի արդյունքում 3-րդ գնդակը փաստորեցինք։ Արդեն հաշիվը իր հետ մեկ, բնականաբար ավելի պարտացավ մեր վիճակը, բայց փակ պատիվ տղաներին կարողացանք կամային որակներ դրսևորել, մինչև լուրջ պայքարել ու կարողացանք հաշիվը հավասարացնել։ Դրանից հետո էլ կար պահ, երբ որ կարելի էր այդ պահը գոլի վերածել, սակայն դեռ չփոխանցումը Բարեգյանի մոտ չստացվեց։ Ընդհանուր հարմամբ թիմի խաղից չեմ կարող դժգոհ լինել, քանի որ երկրորդ խաղակեսին սկզբից արդեն 2 գնդակի տարբերությամբ զիջում էին խաղը։ Ընդամենը չբավարարեց պաշտպանության ցախ կողմը, ցախկեն ռոնալդոյի պաշտպան ու ցախ պաշտպան, ուրեմն իրանք իրանց հնարավորությունների ցածր հանդես եկան ու փաստորեն հենց դեղել հիմնականում էր պրոբլեմները առաջացավ։ Մեկնարկային կազմում այսօր Նորար Աբրամյանները, ոչ թե Էլազյանը, դա ինչով էր պայմանավորված։ Ուրեմն Նորար Աբրամյանն էլ արժե թիմի անդամ է ու բնականաբար կպետք է ստանալ իր խաղաժամանակը։ Նամանավանդ վերջերում ու խաղերում կորը ուրեմն վստահ ելույթներով աշխի չեր ընկել ու հիմնականում թերություններ, սխալներ ուներ խաղի մեջ ու այս խաղը փորձեցինք Նորար Աբրամյանին խաղաժամանակ դրամադրել։ Արամ Մուրադյանի հեռացումը, այդ մասին ինչ ասել։ Մրցավարի գործողությունները չեմ մեկնաբանում ամեն դեպքում։ Գրանցված արդյունքից դուք գոհ եք այն առումով, որ 2 գոլի դե միանշանակ չեմ կարող դժգոհ լինել։ Շնորհակալ եմ։